ասում եք, որ երբ որ գալիս եք, սողնակը անպայման փակում եք, սողնակը։ Մի ես էսի ասեմ, եթե ես վերջինը տուն գամ, եթե ես վերջինը տուն գամ, 10-ին, 9-ին, որտեղ ես վարելիք չեմ ունեցել, վատ ապրող եմ եղել, գնացել եմ քույրիկիս տուն, կոշկուրիս տուն, քեռուս տուն, եթե ուշանում է, եթե արդեն 10-ից էլ մտածել եմ, որ մեր տունը մարդ չի գա, իմ մարդիկ տունը նստած են, ես լուսամուտից կտեսնեի, նստած են, դուռը փակել, ես ես եմ մտել։ Եթե փակել, փակած եմ, իրանք կզանգեն, մեր մեկին կբացեն։ Այդ օրը ո՞ր ժամին եք դուք տուն։ Ժամը 3-ից ես տունն եմ եղել։ Ժամը 3-ից։ Ես հասնում ինձ ես Ժամը 3-ին սողնակը Չէ, չէ, չեմ գցել սողնակը, 1-8 արդեն որ մի քանի եկավ գցել։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ քանի որ նույն բակում ապրում եք մի քանի անձ ու չգիտեք ով է դրսում, ով է ներսում, որպես կանոն, եթե շուտ եք վերադառնում, չեք գցում եք։ Հա, ու փակենք ենք, եթե Այ դուք ասեցիք, որ ինչ վերաբերում է այդ կլոր, որ ասում եք, այդ բռնակին, որը պտտացնում եք, բացվում է։ Ու ասում եք ուժեղ ձայն է հանում։ Ու ես այդ ձայնը լսում եմ, ասում Հա, ես հայաթ եղա, կլսեմ, հայաթը մարդ ես, ամառը հայաթ նոր եղա, ես տունը չէ, ձմեռը չեմ լսել տունը։ Բայց հայաթը չէ, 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 տունը չէ։ Եթե հայաթը եղել Որովհետև ասում եք, ես լսում եմ այդ ձայնը։ Հասմիկ եթե նստած են եղել, այդ բացվել է։ Ելել է, որ մարդ է եկել։ Մենք լսել ենք հայաթը։ Երբ որ բաղում եք։ Հա, բաղում ենք, չէ, տանը չեմ լսել, չէ, այդ մուտից պիտի լսեմ, չէ։ Եթե տանն եմ, չեմ լսել։ Բարի։ Այ հիմա լուսավորության հետ կապված, խնդրում եմ ասեք, ինչ լուսավորություն ընդհանրապես կար Ավետիսյանների տանը։ Ես իմ տանս անկյունը ունի լույս, կվարեմ, ունի մինչև իմ թեթև դուռը, այնտեղ թևիս դուռ կա։ Հասմիկի ունենք էս արագ իրան, այդտեղ ունենք լույս։ Մենք այդպես լույս ենք ունեցել։ Մշտապես վառ էիք պահում եք։ Եթե ես տնից դուրս գայի, ուշանում եմ, միշտ այդ քույրիկիս տուն հետ գայ, անպայման Չէ, գիշերը քնում եք։ Չէ, ես գիշերը ես անջատում եմ, հա։ Բարի, դուք անջատում եք։ Իսկ Ավետիսյանները ինչ լուսավորություն ունեն։ Հասմիկից այնքան էր, որ ես արթնացել եմ, մարդ էր, դուրս եմ եկել, ասել եմ առավոտյան, դե Հասմիկ լույսը վառեց, ասել եմ մերը աղմիկի դե կուկնու հետ է վառվել է։ Ու ժամի է մարդիկ մարել են քնած ժամանակները։ Միշտ չի եղել գիշերը։ Մարում են։ Հազարից մեկը է։ Բարի։ Այդ տոնական օրեր էին։ Վառած են լույսերը։ Իրանք լույս ունեին։ Իրանք լույսեր ունեին։ Ինչ լույսեր ունեին։ Տոնածառի լույսեր են հայատը վառել։ Հայատում կախած է տոնածառի լույսեր։ Բարի։ Իսկ տանը տոնածառի լույսեր վառում էին գիշերը։ Գիշերը, ես գիշերը էդքան չեմ անցել, որ տեսել եմ։ Մոտ է, ես վախենամ։ Ես չեմ եկել, մտան էդքան չեմ անցել։ Դե ես եթե դրսից գայի, կտեսնեի, լույսերը վառել մարել, Չէ, դուք ասում եք, ես ձեր ցուցմունքի ելներով եմ հիմա ասում։ Դուք ասում եք, ես դուրս եկա, այնքան մութ էր, Մութ էր այնքան մութ էր։ հայատը, մենք լույսը չենք վառել, այո, հայատը։ Ես իմ յոթ Ասում եք, Ավետիսյանների լույսերը վառվում էին այդ Դե ես տոնածառը։ հենց այդ օրը չեմ լսել, միշտ այդ լույսերը վառ, բայց այդ օրը չի եղել լույսը վառ։ Այդ օրը միշտ չի եղել, չի Ներողություն, բայց քրեական գործի նյութեր վերջին հաշվով գոյություն ունեն, այդ լույսերը վառված են եղել։ Այ չեմ տեսել, ես ես հավատացել որ լույս եմ տեսել։ Մեր հայրը շատ մութ է եղել։ Եթե ես լույս տեսնեի կամ իրանց տունը կամ առաջ կու գայ, գիտենային իրանց ասում են, որ ես էլ էդներ լույսը։ Լավ, երբ որ դուք ասում եք, որ տենց վառվում էին այդ լույսերը, հետո էլ եկաք ասում եք, շատ մութ էր, ձեր համար տարօրինակ ոչ մի բան Այդ չեղավ, օրը որ առաջ ինչ պատահեց։ վեց աս քսան, վեց աս քսան եմ զարթնել ես։ Ինձ էդ է տարօրինակ, բաց որ լույսերը չեմ տեսել, ես չեմ տեսել, իրգունը չեմ տեսել հայացը։ Առավոտյան 6:20-ին չեմ նկատել, լույսը չի եղել, չեմ տեսել։ Մեր հայրը լույս չի եղել։ Մի րոպե, ներողություն, նախ հարցը մինչև վերջ լսեք, պատկերացրեք ինչ եմ ասում, հա։ Դուք ասում եք այդ լույսերը, Նոր պատասխան։ դուք ասում եք այդ լույսերը վառվում են։ Ես էլ ասում քրեական գործի նյութերով էլ է հիմնավորված, որ այդ լույսերը վառվել են։ Առավոտյան էլ են։ Առավոտյան չեմ, առավոտյան հաջորդ օրերը մնացած։ Հիմա ես ձեզ ուրիշ բան եմ ասում։ Հաջորդ օրերը վառվում են, այդ օրը առավոտյան վեց անց քսան չէր Ես վառվում։ 6:20 հեչ դուրս չեմ եկել, տեսնում, որ Այդ օրվա մասին է։ Այդ օրը վառած չի եղել լույսերը, ես չեմ տեսել լույսերը օրը։ Եթե ես հայրը լույս տեսնեի, կսեի ինչ ունեի, ու առաջ կու գայ, մեր հայրը շատ մոտ էր, ես վախեցել եմ մեր հայրից։ Մոտ էր հայրը, ես ինչ գործ ունեի հայրը ելել կամ իմ 6:20։ Այդ դմբում որ չեմ, ես էլի չէի զարթնի։ Մի հատ ուրիշ բան, կարող եք ասել։ Այդ դուք այսպիսի մի արտահայտություն արեցիք, ասացիք երեխեքի ձեներն են, դե տենց տարօրինակ չէր, որովհետև երեխեքի ձեներն ինչ որ սենց մի բան ասացիք, երեխեքի ճղճղոց չի եղել, երեխեքի ճղճղոց չի եղել, թե ասում եք տարօրինակ բան, երեխեք չկա։ Երեխեքի ձեն չեմ լսել, ես ասեմ եմ, երկու երեխեք կճղան կամ այդ տնից ձեն չի եկել, այդ տունը ձեն չի եկել։ Ներողություն։ Վերջին հաշվով առաջին օրերին տեսագրություններում երևում էր, որ դուք ասում եք, որ երեխաների ձայներ։ Երեխաների չէ, ասել եմ, Ներողություն, Աղջիկի ձենը, Մի րոպե։ Հարցը Փոքրիկի ձայնը լսել եք։ Հա, փոքրիկի ձայնը Հարցը լսեք։ Հարցը լրիվ լսեք, նոր պատասխանեք, իսկ հարցը կեսից մեծ պատասխանեք։ Խնդրեմ շարունակեք։ Մի հատ կողմնորոշվեք ու պետք է վերջին հաշվով պատկերացնեք, որ շատ կարևոր է ձեր ցուցմունքը այս գործի համար, անկախ ամեն ինչից։ Անկախ նրանից, թե դուք դրանից հետո ինչ գործողություններ եք կատարել, ձեր ցուցմունքը շատ կարևոր է։ Հիմա ասում եք, որ Սերյոժայի ձայնը լսել եք։ Հա, ես անընդհատ լսել եմ Սերյոժայի ձայնը։ Անընդհատ։ Բայց ես չեմ մտա, անընդհատ չեմ։ Մի անընդհատ, ախի դու։ Ներողություն, մի հատ կողմնորոշվեք, մեկ ասում եք անընդհատ, մեկ ասում եք Անընդհատ չեմ ասում, անընդհատ։ Անընդհատ։ Մեկ անընդհատ եք։ Մի հատ անընդհատ։ Լսիր, ես Մեկ անընդհատ երբ լսել։ Որ դուրսը կանգնած եմ։ Դուրսը կանգնած եք, Սերյոժայի ձայնը, Հա, ես անընդհատ անում, ես գնաց, երեխային կարող է գուլա, ես ոչ եմ պետք է ասում, ձեզ երեխային չի գուլա։ Մի հատ կարող եք ասել, այ խնդրում եմ նկարագրել, երբ որ դուք դուրս եկաք, ասում եք դուրս եկա, մի քիչ կանգնեցիք։ Հա, ես Ինչքան կանգնեցիք դուրս։ 2-3 րոպեից ավել ես չեմ կանգնել, ցուրտ էր, մութ էր հայատը, ես վախեցա հայատը։ Այդ որ ասում եք Սերյոժայի ձայնը լսեցիք, անմիջապես դուրս գալուց լսեցիք, թե 2-3 րոպե մնալուց հետո։ Կանգնելու, չէ, ոչ կանգնելու, տեսա որ լույսերը չեմ վարում, ես ներս գնացի։ Տեսաք լույսերը չեն վարում, բայց Ես Սերյոժայի ձայնը լսում չկար մեր հայատը, հա, ու հանկարծ չէր կա երեխաները։ Այ ակնթարթ ասելով։ Անընդհատ, մի հատ ձեն արել գնացի։ Խնդրում եմ մեկ էլ նկարագրեք, թե երբ որ դուք արթնացաք, ասում եք, որ ինչ որ ձայն լսեցիք։ Մի հատ կարող եք այդ ձայնը փորձեք նկարագրել ու իրավիճակը պատկերացնելով, որ արդեն հասկանում եք, չէ, այնտեղ ինչա կատարվել։ Մոտավորապես այդ ձայնը ինչին կարող է նմանացնել, որ ինչի ձայնն է, բայց Ես մեկ հատ երկրաշարժ եմ անացել, ես բանի չեմ ուժեղ կրկուն արած, վայ երկրաշարժ է։ Ես երկրաշարժ եմ մնացել։ Երկրաշարժի ձայն, հա, դա։ Հա, հա, երկրաշարժը ինձ կրկուն չէր Իսկ ինչ որ բան շարժվում է։ Չէ, չշարժված, առաստաղը դրված ուժ է։ Ես էլ ոնց անում։ Դա ինքնից մեջից եմ արթնացել։ Ես մի ուրիշ հարց տամ։ Քանի որ ձեր տները պատկից են իրար, այ կարող եք ասել, երբ որ ձեր հարևանությամբ քայլում են, ձեր մոտ զգացում ա, որ այդ սենյակում ինչ որ մեկը քայլում է։ Որովհետև ես քանի որ եղել եմ դեպքի վայրում, ես դրա համար եմ այս հարցը տալիս, էլի, ոնց որ թե ձեր հատակները նայած սենց ընդհանուր բան Չէ, նույնը չէ։ իրար հետ, ու այնտեղ նույնը չի, բայց բան են, ու այնտեղ քայլելու ընթացքում ձեր մոտ զգացվում է, դա թե ոչ։ Չէ, քայլելու Չի զգացվում։ Չէ, զգացվում։ Ինչ պատ ա ձեզ բաժանում իրար հետ, հաստ պատ ա բաժանում, թե բարակ պատ ա։ Չէ, հաստ է։ Մեծ պատ է, առաջվա հին պատեր են, շատ գիտեմ։ Իսկ հին պատ է։